Եվ այսպես, աշխարհահռչակ Salad Master ընկերությունը վերջապես որոշեց արտադրել ամենաբարձր որակի մետաղից պատրաստված աշխարհում եզակի սրճեփ։ Այն կունենա անժամկետ երաշխիք, իսկ սուրճ պատրաստելիս երբևէ օտար համեր արդեն իսկ չեք զգա։ Երկար մշակումների արդյունքում ստացված էրգոնոմիկ դիզայն, հարմար և տարողունակ։ Դիմավորեք սրճեփ Salad Master-ից։ Հիմա արդեն վայելեք սուրճը այնպես, ինչպիսին այն պետք է լինի։ Սիրով Eating Right ընկերություն։